1970-ականներին ծաղկած ամենուր անուշաբույրը տարածած Ծիրանենիների խորհրդանշական պատմությամբ է սկսվում իսկական երևանյան պատմությունը։ Երբ ծաղկում է Ծիրանենին գիրքը, 3 ընկերների կյանքի պատմությունն է։ Ընկերներ, որոնց կյանքը 1 տարվա ընթացքում անշրջելիորեն փոխվում է, նրանց կյանքում յուրաքանչյուր ընտրություն իր գինն ունի։ Գիրքը ընկերության, դավաճանության, երազանքների, պարտադրված զիջումների ու շատ հայտնի երևանցիների՝ Ֆրունզիկի, Մալխասի, Չիկոյի, Կոկայի, Դոդոյի, Գեորգի Պողոսյանի, Գոհար Գասպարյանի և Էլվինա Մակարյանի մասին է։ Նյումեկ հրատարակչությունը ներկայացնում է Ռուսաստանաբնակ գրող Վիգեն Ջակոկաջյանի ստվարածավալ վեպը։ Ցեղասպանությունից փրկվածների թոռը ամենայն նրբությամբ է ներկայացնում յուրաքանչյուր դետալ սիրո ընկերության ու կարևոր արժեքների մասին։ Գրքի գլխավոր գործընկերները Շարմ ընկերությունն ու Վերածնունդ հիմնադրամն են։ Գրքի հերոսները հայտնվում են մի աշխարհում, որտեղ ամենուր գերակայողը գաղտնի զրույցներն են, արգելված թեմաներն ու օտար խաղերը։ Արարևույթ գայթակղիչ ազատության զգացումը սակայն հանգեցնում է վտանգավոր ուղու ընտրության, որտեղ խաղադրույքները ամենևին էլ պատահական չեն։ Հենց շնորհանդեսի օրը հայտնի դարձավ, որ գիրքը էկրանավորվելու է, եւ Վերածնունդ հիմնադրամը համահեղինակն է գրքի, այսինքն ինքը մասնակցել է եւ գրքի ստեղծմանը եւ հուսով ենք նաեւ էկրանավորմանը։ Ինչու է մասնակցել Վերածնունդը, որովհետեւ Վերածնունդի համար շատ կարեւոր է աջակցել այն մշակութային նախաձեռնություններին, որոնք կապում են անցյալը ապագայի հետ։ Գրքի մասին իր կարծիքն է հայտնում նաև Ռուբեն Ջաղինյանը, Շարմ Հոլդինգ ընկերության գլխավոր տնօրենը, ընդգծելով ստեղծագործության մշակութային արժեքը։ Իմ կարծիքով էս հենց այն սցենարն է, ֆիլմն է, իհարկե ֆիլմը մի քիչ կտարբերվի գրքից, բայց շատ մոտիկ կլինի, որը հնարավորություն մեզ կտա, մենք վերադառնանք, մենք սիրելի քաղաք եւ շնորհակալ եմ Արտուրի Ջանիբեկյան շատ, որտեվ ինքը օգնեց եւ երևի 3-4 օր արդեն մենք գնել ենք հնարավորությունը այս վեպի, որ նկարենք ֆիլմը։ Կերպարները շատ վառ են ու ես իրոք կարծում եմ, որ շատ վաղուց մեր ընթերցողին նման անակնկալ չի սպասվել հայկական գրականության մեջ։ Վեպի հեղինակի պատմողական ձիրքը թույլ է տալիս ընթերցողին զգալ մատուցվող նյութի նրբությունն ու բազմաշերտությունը։ Գիրքը պարունակում է նժդահյան մտածողությանը հարիր, ազգային ինքնության կարևորմանը վերաբերող, գաղափարի կարևորությունն ընդգծող շերտեր։ Երբ ծաղկում է Ծիրանենին, պատմություն է ոչ միայն անցյալի, այլև ընտրությունների, հիշողությունների ու մարդկային ճակատագրերի մասին։ Քնարիկ Պետրոսյան, Տիգրան Հունանյան, ժամը լրատվական։